Salang Saning has some Gatavoch, Pepo Fish House Restaurant, Ravidele, Erinakain, Johanosi Ambani Varpet, Yev Johanosain Kanatat, Levan Dumbovskunov, I sweat you the Kanchur Urpata is Terkanskasti Masterclasser, I can show business as Terriet. Levan Dumbovskin, I saw Kenerkastimes, Pepo Fish House, Nor Menun, Nor Arachatnera, Yevduk Kaditek, I saw Kamoblogum, Bolovin, Nor Pepo Fish House Restaurant. Ես չգիտեմ ինչ եմ պատրաստել, ձկիայի հետ կապված ինչ-որ հետաքրքիր ու տեստեր, հուսամ շատ համեղ ա ստացվել, որովհետև առաջին անգամ էր։ Խոհարարը շատ շատ պրոֆեսիոնալ ա կատարում իր աշխատանքը, շատ հաճելի ա նայելը, հետաքրքիր ա մեզ համար և կցանկանայինք, եթե լինի այսպիսի միջոցառումներ, մասնակցենք։ Պեպոյի խոհանոցին ծանոթ եմ, գրիլը դեռ չեմ փորձել, շուտով կփորձեմ, բայց մասնակցել եմ վերաբացմանը խոհանոցին ընդհանուր առմամբ։ Անոթեն ամեն ինչ շատ օրիգինալ եւ համեղ ուտեստներ են։ Երևանում տես միտքա, որ ձկան տեսականին քիչ տեղ կա, որ կարաս հանդիպես ու ես մի շաբաթ առաջ եմ առաջ անգամ եկել Պեպո, շատ զարմացած էի, որ լավ որակ, ցածր գներ, մատչելի ու շատ համեղ էր։ Ճիշտն ասած, երևի թե բախտի բերմամբ նոր խոհարարը իմ ազգականն է։ Եվ այդ Պաստի բերումով ես գրեցե շաբաթը 3-4 անգամ այստեղ եմ լինում եւ ավելի շատ ուրախ եմ, որ Լևանը աշխատում է ձկնային ռեստորանում, որովհետեւ ես ինքս ծովամթերքների առավելևս հայկական ձկնատեսակների սիրահար եմ, բայց հարց են չի, որ ինքը բարեկամ է, ես կարծում եմ, որ այսօր Հայաստանի լավագույն խոհարարներից մեկն է, որտեղ աշխատում են, այսինքն ինքը Երևանցի չի։ Ես կարծում եմ, որ սա մի տեղ է, որտեղ կարող են իրոք մարդիկ առնչվել հայկականի եւ եվրոպականի շատ լավ միքսի հետ, որը ստեղծել է Լևանը։ Բարի օր Հայաստանին, Լեոն Դումբովսկին եմ, Կավկասկի տան տնօրենը եւ շեֆ խորարարը Լեհաստանում։ Այսօրվա օրով ես աշխատում եմ կոնտրակտով Պեպո ռեստորանում։ Շատ ուրախ եմ, որ Իշխան Սևանի հետ ես ծանոթացա եւ ծանոթացա Իշխան ձկի հետ միասին։ Իշխան ձուկը կարամացեմ, որ շատ հիանալի քաղցր ջրերից միայն լավ ձուկն է։ Այսօրվա օրով ես master class-ի 3 ունեի, թազա սոուսով, որը որ պատրաստեցի տագար գինով, սիպտա գինով, կասեմ ասենց, որ այդ գինին ինձ լավ թույլ տվեց, որ Իշխան ֆիլեն չբլվեր։ Իշխան ֆիլե հետ միասին աշխատելը շատ դժվար է, ասենց կարամ ասեմ, դեմ ու դեմ մի քիչ կարող է անցին զուրեղնի, ոնց որ տղամարդը կինոջ կուրցկին մոտիկ գա, այդ ձևի է նույն նրբությունը Իշխան Սևանի ձկի հետ միասին։ Շատերը ասում են, որ իր յոդությունը շատ մեծ է, բայց ես կասեմ այսպես, որ ինչքան որ աշխատեցի այս սոուսի հետ միասին ու Իշխան ֆիլեի հետ միասին, դուք շատ տեսակ ու նկատեցիք այն մոմենտը, որ չի բլվում Իշխան ձուկը այս գինո հետ աշխատելու հետ միասին, ինքը շատ լավն է աշխատելու համար, եւ կասեմ, որ Իշխան ձուկը մաքսիմալ ուտեք, ինչքան կարակ, ես շատերից եմ լսել, որ սովի տարերում Իշխան ձուկը եւ սիգա ձկով շատ ճաշեր են գերել, շատ բան պատրաստել են տնայում, անու սովը տարել են այս ձկների հետ միասին, բայց դա էլ իզուր չեն արել,
բայց ընդհանրապես կարամ ասեմ, որ այս ձուկը շատ ջանսաղություն է տվել ժողովրդին, ինչքան որ կարամ ասեմ, որ իր մեջ մեծ կալցի է, ես կալցի ոչի մնոգա, վետե ռիբ է, я советую, чтобы многие люди кушали бы эту рыбу, и оно настолько здоровая рыба, настолько приемная рыба для здоровья человека. Многие в медицине доказывают, что рыбу нужно кушать в неделю один или два раза. Я как критик кулинарный могу громко сказать, не боясь диетологов, не боясь многих врачей, сказать, что рыбу можно кушать. Она настолько здоровая для пищи каждый день. Вот когда армяне говорят, что хоровац лучше кушать, чем рыбу, я скажу громко еще раз, повторяя восклицательным знаком, что люди максимально кушайте рыбу, не кушайте свинину, она много холестерола содержит, а рыба это будет ишхан или будет сига или будет что-нибудь, морепродуктов, оно дает много кальция. То, что максимально люди после 40 лет жалуются на болезни костей своих, на болезни позвоночника своей. Это все брак, когда позвоночник или кости на ног наших принимает мало кальция. Ишхани дзеков есть патрастумем им авторский кулинарий яиц, им авторский церяг риц, сэнц-асэнк, ксанчорса дзеви, эсурва оров, утескнер. Նույնապես իշխան ձկից բացի մենք ունենք սիբիրսկի ասյոտր, որը որ մարդիկ այսօրվա օրով ասում են, որ էսի ստերլեցա, բայց ես բարձր ձենով կարամ ասեմ, Հայաստանում շատ քիչ է ստերլեցը։ Կրոմի սիբիրսկվա ասյոտրա մի պադայում տավժ է ժապկի, ուտկա, մեդի պադայում, եստի կլեն ծիբե ժլայիտ, много морепродуктов, но раков точно не подаем. Но мой основной акцент в пепо-ресторане – это севанский ишхан, который в оригинальном виде, он будет у меня поданный правдивым диким ишханом в сентябре месяце. До сегодняшнего дня мы подаем всем ценахайт ишхан, но гарантированно говорю, что он никакими гормонами у нас не питается. Он питается экологично, биологично, чистыми продуктами, которые я рекомендую каждому моему гостю. Так захочет ишхан онэнк, вор патрастумэнк мэнк тэгум, стэгмэр рестораном. Сара захочет ишхан, сибирский асётра онэнк так захочет, ев сара захочет, ну и напэс, ишхани икран онэнк. Ժամը 12-ից մեր ռեստորանում կարելի է հյուրասիրվել լանչ բարով, 12-ից մինչև ժամը 16-ը, 16-ից հետո կես ժամով մենք փակվում ենք, մեր լանչ բարը դառնում է պոլնի ռեստորանով, որտեղ որ կարան ժողովուրդը հյուրասիրվեն իմ ավտորսկի մենյուով, իշխան Սևանի ձկիով патрастат чашеров и стерлецов. Также у меня есть блюдо с куриного филе, то, что в Армении очень популярно считается, а также свининое мясо. Свининого мяса у меня единственное одно блюдо авторское мое, которое «Восьминожка» называется, но у меня, или медальоны свининого мяса, которые делаются в соусах, а также в моих классных, и подаются в ресторанском меню. Սարյան 25 հասցեում նորովին բացված Pepo Fish House-ը առաջարկում է նոր ձկան տեսականի, որը պատրաստում է մեր Լևան Դուբովսկին, բարձակարգ շեֆ խոհարարս, ինքն մենք ունենք արդեն գրիլ մենյու, որը յուրահատուկ է մեր տարածաշրջանի Հայաստանի համար։ Pepo Fish House-ի առաջի հարկում կարող եք մեր խանութ սրահում կարող եք տեսնել մեր տեսականին, որը պատրաստվում է տեղում, թարմ, ծխեցված մեր ձկնատեսակներն են եւ մարինացված։ Ունենք նոր գնային քաղաքականություն, ունենք նոր մենյու, ունենք նոր ուտեստներ, մենք շեշտը դնում ենք մեր տեղական ձկնամթերքի վրա, իշխանի վրա, նաև ծովամթերքներով ենք հանդես գալիս, ուզում ենք ստեղծել այդ մշակույթը, այդ ավանդույթը, որպեսզի մարդիկ սովորեն, որ կարող են գնել նաև այդ արտադրանք, որպես ինքը մեր իշխանից պատրաստված, սառը եւ տաք ծխեցված, նաև կարող են գնել թարմ ֆիլեներ, կարող են գնել թարմ ձուկ, ինքը համայն մի հատ
քունջը, որը ներկայացնում է բարձր խոնոցային մշակույթ, որը ներդրել է հենց Լևան Դումբովսկին մեր երկրում, որի համար շնորհակալ ենք իրան, բոլորին ցանկանում ենք գան, համտեսեն։ Pepo Fish House-ը բաց է լինում ժամը 11:00-ից մինչև 23:00-ին։ Վերևի սրահում ժամը 17:00-ից սկսում է գործել ռեստորանը, որտեղ կարող եք համտեսել արդեն շեֆ Խարի կոմից պատրաստված յուրահատուկ ուտեստները։ Try.